Կոնստիտուցիայը առաջի հայկական նո առաջի չէ էլի կոնստիտուցիայը հա այսօր սահմանադրության օր է դուք ծանոթ եք սահմանադրության մի քիչ լավ է բաթը չէ դե հիմա չեմ կարող ասել լավ է բաթը սահմանադրության օրն է կոնստիտուցիայի օրը չէ իսկ սահմանադրության հայաստանի ինչպեսի է նախանահանգական Ծանրոշ երկիր Հայաստանին երկիրը Սահմանադրության Իսկ Հայաստանը սահմանադրության ինչպեսի երկիր է նախագահական կիսանախագահական Նախագահական Եվ ինչ կասեք սահմանադրության մասին Շատ լավ տեքստ է, բայց առօրյան լավ չի կիրառվում Սահմանադրության Իսկ ինչ է պատասխանը Նայած ու ինչ Ազատություն, անկախություն, պետականություն, այդքան է։ Այսօր Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրն է։ Իսկ սահմանադրության Հայաստանի ինչպեսի երկիր է, կիսանախագահական, նախագահական։ Կարծում եմ նախագահական։ Իսկ ինչ է տվել մեզ սահմանադրությունը։ Սահմանադրությունը տվել է մեզ մի շարք օրենքներ եւ իրավունքներ ու նաեւ սահմանել պարտականություններ, որոնք ինչ որտեղ կատարվում են, իսկ շատ դեպքերում շրջանցվում։ Այսօր ուրբաթ օրը։ Ինչ օր է։ Տոն է։ Ինչ տոն է այսօր։ Ճիշտ ասած չգիտեմ ես։ Չգիտեմ այժմ, ինչ տոն է։ Սահմանադրության օրը, հա, ճիշտ է։ Իսկ ինչ է տվել մեզ սահմանադրությունը։ Մեզ համար ամեն ինչ անկախություն է, բանը ամեն ինչը տվել է մեզ համար սահմանադրությունը։ Այո, իհարկե սահմանադրության օրն է։ Իսկ ինչ տվես մեզ սահմանադրությունը։ Ամենայն փոփոխումներ եւ բարիք հայազգի համար։ Այսօր սահմանադրության օրը, չի՞։ Այո։ Իսկ ինչ է տվել մեզ սահմանադրությունը։ Մեր սահմանադրությունը պետք է ասեմ, որ ոչինչ չտվեց։ Ազատություն տվեց ժողովրդին, բայց ժողովրդին փախցրեց։ Հայաթափում ա տեղի ունենում, դուք դրան տեղյակ եք։ Մեր շենքերը լրիվ դատարկ են։ Մեր շենքերում այն Դեմիրճյան փողոցի այդ լավ-լավ շենքերը մարդ չի մնացել։ Եթե երեկոյան գաք տեսնեք, որ մի լույս վառվում է, ուրեմն հերոս ենք։ Մարդ չի մնացել։ Ես ի՞նչ ա կատարվում։ Ես էլ խելագարվում եմ։